200 տարի շարունակ ռուսական գաղութ լինելով Հայաստանը կորցրեց ամեն ինչ։ Արևմտյան Հայաստանը, Նախիջևանը, Արցախը, հիմա հարցը հասել է արդեն այդ վերջին մի քանի հազար քառակուսի կիլոմետրին, որը Փաշինյանը պատրաստվում է հանձնել Ալիևի եւ Էրդողանի քմահաճույքին։ Դրա փրկությունը մեկն է։ Ռուսաստան այստեղ մեզ չի օգնում։ Ռուսաստան արեց ամեն ինչ, որ մենք դառնանք հիմա թուրքական վիլայեթի մաս, գուբերնիայից անցնենք վիլայեթի։ Փրկությունը մեկն է, եւ մենք դա ոչ միայն ասում ենք, երբ որ ես կարդում եմ, «Է դուք մենակ խոսում եք», ժողովուրդ ջան, մենք չլինելով խորհրդարանական կուսակցություն, չունենալով օլիգարխներ կամ հատուկ ծառայություններ, ինչպես դուք ունեք ձեր թիկունքում, մենք կարողացանք կազմակերպել ժողովրդին եւ հասցրեցինք մեր ծրագրային նպատակը Հայաստանի պետական օրենքի մակարդակին։